միջազգային հանձնաժողովային առաջարկը ստեղծել ձեր Facebook-յան գրառումների համար, մեկնաբանության համար Արզումանյանին ուղղված, ինչպես եք դուք կարծագանքում դրան։ Ես որովիցե խնդիր չեմ տեսնում, թող դիմեն, բայց նախ եւ առաջ պետք է հասկանան ինչի համար են դիմում եւ ինչն է պատճառը հանդիսանում։ Կասեք ինչն է պատճառը հանդիսանում։ Մեկնաբանություն եք գրել, այդ ես նման բան Արզումանյանի հասցեին չեմ գրել, ես տիկին Արզումանյանին պատասխանել եմ դուքով, ասել եմ, որ դուք սենց եք գտնում, հետագայում, երբ որ խոսքը գնացել է ցիտիկների մասին, ես ասել եմ, որ ցիտիկներին շանտեղ պետք չէ դնել, եթե ինչ-որ մարդիկ կան, որ ցիտիկների հետ կապված ուզում են դիմել, որ ցիտիկներին ասել եմ շանտեղ չդնել, ես դեմ չեմ, թող դիմեն, կարող են նաև ՄԱԿ-ին դիմել, ես կենդանիների պաշտպանության որոշ կազմակերպություններին, բայց ես տիկին Արզումանյանի հետ իմ զրույցը ավարտել եմ այն պահին, երբ որ իր հարցին դուքով պատասխանել եմ, եւ որովիցե պատճառ չեմ տեսնում, ու երբ որ ես մեկին ինչ-որ մի բան եմ ասում, հա, ես ասում եմ ուղիղ եւ անվանական եւ դրանով հայտնի եմ, եւ եթե թե Արզումանյանին, թե որովիցե մեկին բան ասելու ունենամ, հիմա ստեղ կասեմ եւ որովիցե ձեւով անհանգստանալու բան չունեմ։ Երեկ Էդմոն Մարուկյանն ասաց, որ իշխանությունները էյֆորիայից այսպես գլուխները կորցրել են, անգլուխ դիապորների նման գնում են, իրենք էլ չգիտեն, թե ուր են գնում։ Կա նման բան, թե չկա։ Ոչ, չկա։ Ոչ, չկա։ Նաև մեծադրամները ինչի հետ կապված։ Ես կարծում եմ մի հատ բանի ենք ականատես լինում, որ ուղղակի ասելիք չկա, եւ դա է պատճառը թե այսօրվա քննարկումների, թե երեկվա քննարկումների, որ տեսեք, ընդդիմությունը մշտապես ինչով է աչքի ընկել, հա, որ խոսքը գնացել է աշխատավարձների բարձրացման, տնտեսական վիճակի բարելավման, այլ հարցերի, այսօր իշխանությունը բոլոր հարցերի պատասխանը տալիս է, եւ այսօր հենց իշխանությունը ինքը իրեն իրանով նաեւ ընդդիմություն է ներկայացնում, ինքը իրեն ընդդիմանում է եւ բոլոր հարցերին իր պատասխանները տալիս է։ Ես կարծում եմ ճգնաժամ կա ասելիքի, դա է պատճառը այն ամենի, ինչին մենք այսօր ականատես ենք լինում։ Ես որոշ հարցերում համաձայն եմ պարոն Մարուկյանի հետ, պետք է մենք շատ ուշադիր լինենք հակառակ կարծիքը լսելու, հակառակ կարծիքը հաշվի առնելու եւ որովիցե ձեւով չսահմանափակելու մասով, այդ մասով համաձայն եմ եւ պետք է դրա հետ կապված ուշադիր լինենք, բայց եւ հանդերձ որովիցե կտրուկ եւ բացասական եւ շատ այնպես ինչ-որ բան չեմ տեսել անհանգստանալու համար։ Պարոն Սիմոնյան, եթե չեմ սխալվում, երեք ազգային ժողովի նախագահը ձեզ կարգապահական դուրս է դեպքս է։ Հա, իրականում շփոթմունք էր տեղի ունեցել, ես սեղանի վրա թղթապանակ կար, ես թղթապանակին սեղմելով սխալմամբ գրանցում էի կատարել, բայց ես պարզաբանեցի ազգային ժողովի նախագահին եւ այդ ձեր ասած զգուշացումը չգրանցվեց, որովհետեւ իրոք տենց խոսալու ընթացքում բանը ստացվել։ Դա է պատճառը։ Երեք քանից համացածում քննարկում է, որ ինքը դասանի դասագրքում արդեն Թավշյա հեղափոխության մասին են գրում եւ այսպես կոչ են անում շատերը հաղորդության փորձագետներին հետեւել դրան, որ արդեն այսպես պատմության մտահոգություններ ունեք, գիտեք դրան եկեք։ Գիտեք ինչ, կարծում եմ ես այդ հարցի հասցեատերը չեմ, ես առաջին անգամ ես չէի լսա դրա մասին, չգիտեի, թող մասնակիցները զբաղվեն, ես կրթության այդ մասով ձեզ չեմ կարող պատասխանել։ Պարոն Սիմոնյան, ձեզ ինչով է բացատրվում այն հանգամանքը, որ ազգային ժողովի նիստերի դահլիճում հիմնականում բանավեճերը ավելի շատ տեղափոխվում են անձնական դաշտ։ Ես ասացի, կարծողական չեմ, որովհետև տեսեք, մենք այսօր իրականացնում ենք հաճախ համ ընդդիմության դերը, համ իշխանության դերը։ Դուք տեսնում եք, ականատես է եղել, որ գրանցվում են այնքան պատգամավորներ կառավարության հարց տալու համար, որ նիստերը ձգձգվում է մինչև ժամը 8-ը 9-ը։ Հա, եւ ես կարող թույլ կտակ ես ավարտեմ, հետո դուք հարց կտակ, հա Լուսին ջան։ Չէ, այսինքն որ հարցնում են Մանուել Գրիգորյանին, ներողություն ուղղում Լուսին ջան, ձեր կոլեգան հարց ա տալու։ Ես ձեր հետ համաձայն եմ, դուք ճիշտ եք, չէ, բայց չեմ վերջացրել, չէ, թողեք վերջացնեմ։ Վերջացրեցի։ Կարելի է ես իր հարցին պատասխանեմ հետո ձեզ։ Դա էթիկայի կանոններ են։ Հիմա ես ուր դիմեմ էթիկա։ Ես չեմ սովորած, ես ասում եմ, որտեղ դիմեմ։ Լավ, ինքնա արտահայտվեցիք։
Ուզում եք ինքնը արտահայտվեք, նոր շարունակեք։ Ուզում եք խոսեք նաև։ Դե ի՞նչ չեք տալիս խոսեմ, ձեր գործընկերը հարց է տվել։ Ես դրա մասին խոսեցի, ես ասացի, որ խնդիրը կարող է նրանում, որ ասելիք չկա։ Ուղղակի ասելիք չկա, անդիմությունը այսօր ասելիքի լուրջ խնդիր ունի, որովհետև առաջին հերթին նոր է տեղի ունեցել հեղափոխությունը, մեծ հաշվով, հա, պատմական, եթե չաբանով նայենք, եւ մենք անում ենք այն ամենը, ինչը որ ասել ենք անդիմություն եղած ժամանակ, եւ այդ ասելիքը եւ արդիականությունը դրա չի փոխվում։ Դրա համար ստիպված գալիս հասնում ենք այն իրավիճակի, երբ որ այդ այդ բառը քի սենց ասցիր, իզես էս բառը ինչի սենց ասցիր։ Խնդրելու համար ընդդիմություններ հակադարձելով ձեզ ասում եմ, որ իրենց բերված փաստարկները այնքան ամուր են, որ չեք կարողանում հակադարձել։ Որ փաստարկները ինչի մասին են խոսքը։ Տարբեր թեմաների վերաբերյալ բերվող փաստարկները այնքան ամուր են, որ չեք կարողանում հակադարձել։ Գիտեք ինչ։ Տեսեք, մի քանի ժամ առաջ ընդդիմության ներկայացուցիչը ազգային ժողովում ասում էր, որ մարդիկ անմեղսունակ են։ Հիմա դեր անմեղսունակ, չգիտեմ, նախադասություն ամբողջությամբ չեմ հիշում։ Հիմա այդ անձնական դաշտ անցնելա թե անցնելա։ Անցնելա բնական։ Ուստի եկեք օբյեկտիվ լինենք եւ ասենք, որ ընդդիմությունը ամեն իր վերած օրենսդրական նախաձեռնություն փորձում է արդարացնել մեղադրելով մեզ անձնական ինչ-որ վերաբերմունքի։ Միևնույն ժամանակ, եթե դուք նայեք թվերը, թե որքան օրենսդրական նախաձեռնություն է եղել ընդդիմության կողմից եւ իշխանության կողմից, ընդդիմության կողմից ազգային ժողովում ընդունված օրենսդրական նախաձեռնությունների հարաբերակցությունը, ասենց է, մոտավորապես 70-50-ի հարաբերակցությունը, այսինքն մոտավորապես ասենց մի 10%-ի տարբերությունը։ Ես այդ խոսակցությունները սինեմ համարում, ես համարում եմ, որ որոշ ժամանակ անց մենք այդ խոսակցություններից նույնպես կազատվենք, ես դրա հետ կապված մի հատ լավ գաղափար ունեմ, պատրաստվում եմ առաջարկեմ եւ կլուծենք այդ հարցը։ Լուսինե ջան, դուք ինչ որ հարց ունեիք, այ հիմա լսում եմ ձեզ, վերադառնանք այն հարցին, որը որ տվեց, դուք ընդհատեցիք, հիմա խոսում եմ ոչ, ես ասում եմ, որ գործելա ոչը եւ այն ամեն ինչ մենք նախկինում ասել ենք եւ այն ամեն ինչ որ մենք այսօր իրականացնում ենք, դա այն հիմնական ասելիքն է, որը մշտապես լինում է ընդդիմությանը եւ մենք փաստացի չենք թողել, որ չակերտավոր, հա, այտենց որպես վերնագիր ասեմ, որ ընդդիմությունը ասի ժողովրդի աշխատավարձը բարձրացնել։ Պայմանականն ասում, որ թոշակները բարձրացնել, ճանապարհները վերանորոգել։ Այս հարցում սենց այդ։ Մենք այդ ասելիքը վերցրել ենք եւ հիմա փաստացի իրագործում ենք։ Պետական հարցի ձևով, այսինքն չկան այտենց հարցեր, օրինակ այդ օրինակը ես ինչի էի դերում, որովհետեւ իշխանության համար այսօր չկա այտենց հարց, որը որ մեզ համար այդ հարցը պետք չէ, այս հարցը մի տվեք, կամ այդ հարցը չհնչեցնենք, տեսնենք ինչ անում։ Իմ ասածը ընդհանրական գործելա ոչի եւ արված աշխատանքի մասին։ Ձերով չքննադատվեցի նախարարների աշխատավարձերի եռակի բարձրացումը։ Դուք ուշադիր չեղաք, երբ վարչապետը խոսեց այս դրա մասին եւ շատ շնորհակալություն որ այդ հարցը տվեց, այդ հարցը տվեցի, ես ուզում եմ հիմա բարձրացնել կրկին, եթե մարդիկ կան, որոնք դա չեն լսել, Հայաստանի Հանրապետությունը 71 միլիարդ դրամով բարձրացվել են մարդկանց աշխատավարձները եւ ընդհանուր պետական համակարգի աշխատավարձները բարձրացվել են 1 միլիարդ։ Այս ամենակարևոր, այս բոլոր թողուբոյի մեջ, այդ խոսակցությունների մեջ ամենակարևոր մաթեմատիկական արձանագրումն է, որը բոլորի համար կարևոր է։ 71 միլիարդ մնաց բոլորին եւ 1 միլիարդ պետական համակարգին, որոնք նույնպես մարդիկ են, ունեն իրենց ընտանիքները եւ նույնպես աշխատող են եւ աշխատում են շատ ավելի ծանր պայմաններում, քան հաճախ օրինակ ինչ-որ տնտեսվարողներ, որոնք կարող են ցույց տալ, որ ժամին ուզենան օրինակ արդեն, հա։ Դա պետքա ֆիքսել։